Հույսս կորցրել էի, որ կարող եմ ինտերնետով նորմալ տղամարդու հետ ծանոթանալ։ Քեզանից առաջ հանդիպեց ինչ-որ տարօրինակ խավարասերի հետ, ով ինձ անընդհատ հրավիրում էր մութ ու փակ տարածքներ։ Հետո մի նկարչի, ում համար մեկ ամսից ավելի մեր գնորդուի եղավ, բայց այդպես էլ չկարողացավ նկար ավարտել։ Ու վերջապես գտա քեզ, այնպես որ արի խմենք մեր ծանոթության կենացը։ Չեմ կարող, ես արդեն մեքենայով եմ։ Շահիր երազանքդ մեկ սպինով, նոր բնակարան, նոր ավտոմեքենա կամ անմոռանալի ուղևորություն, պարզապես խաղաս լոտ խաղեր, հավաքված տոմսերով մասնակցիր խաղարկությանը և դարձրու երազանքդ իրական, աջարաբեթ կետեյեմ, միշտ ստացիր ավելին։ Գրիգորյանը նամակովում է լեսամադրական մարմիններին, ազգային ժողովի նախագահականին, կառավարությանը։ Ուզում ենք իմանալ, դուք որպես ազգային ժողովի նախագահ ստացել եք Վահե Գրիգորյանի նամակը, ինչ բովանդակության է այդ նամակը և արդյոք կարծում եք, որ իսկապես ճգնաժամային իրավիճակ է սամադրական դատարանում։ Ես ստացել եմ նամակը և պատրաստվում եմ անկեղծ ասած այդ նամակը ուղղել բոլոր մյուս 131 պատգամավորներին, կարծում եմ, որ քննարկման մեծ նյութ կա և առիթ կա, իսկապես անորոշություն ակնհայտորեն կա, ես չեմ վարանի ասել նաև ըստ ամենայնի գուցե նաև ճգնաժամի մասին կարելի է խոսել և պետք է հասկանանք, որ իրականում շատ կարևոր բանի մասին ենք խոսում, խոսում ենք Հայաստանի Հանրապետության իրավական անվտանգության մասին, հետևապես այստեղ բոլոր, ես ողջունում եմ նախ, որ բոլոր մարմիններին է ուղարկել և լայն քննարկման է հրավիրել, որովհետև այսպիսի ճգնաժամերի ժողովուրդները և երկրները դուրս են գալիս լայն քննարկումների և համախոհության, որքան հնարավոր է լայն կոնսենսուսի ճանապարհով, և հիմա բոլոր այդ մարդիկ, ովքեր որ մասնակցում են սահմանադրական դատանի կազմությանը, պետք է լուրջ դիսկուրս ունենան, քննարկում ունենան, որպեսզի հասկանանք ի վերջո ոնց ենք դուրս գալիս սրանից։ Հիմա մի կողմից ես առաջանցնելով գուցե նաև կանխելով որոշ հարցեր, պիտի ասեմ, որ եղան մեկնաբանություններ, որ Վահե Գրիգորյանը անում է սահմանադրության չափազանց տարածի մեկնաբանություն և պետք է կարևորել միշտ որպես կանոն օրենքի ոգին ավելի քան տառը։ Հիմա մյուս կողմից էլ նույնիսկ եթե համարենք, որ այս դիտարկումը տեղին է, իրավացի է, հիմնավոր է, պետք է այնուամենայնիվ ընդունենք, չէ՞, որ կա հասարակության անվստահություն սահմանադրական դատարանի նկատմամբ և դա նոր չի և դա հեղափոխությունից հետո չի, դա եղել է տասնամյակներ շարունակ և մարդիկ նաև հարցեր են բարձրացնում Հրայր Թովմասյանի ընտրության հետ կապված և նաև նրա հետ կապված, որ ընդունել ենք այդ սահմանադրությունով նորմեր, կարգավորումներ, որոնք պիտի փաստորեն ուժի մեջ մտնեն ոչ թե 18-ին, ոչ թե 19-ին, այդ 15-ի ընդունած սահմանությամբ, այլ ասենք որոշ դեպքերում 2035-ին, 2037-ին նոր կլինի անդամների ընտրություն, այստեղ էլ ողջախոհության հարց է ցակում, այդ ինչպես եղավ, որ սահմանություն ենք ընդունում և այսքան տարի հետո են որոշ բաներ ուժի մեջ, մի խոսքով, կա անվստահությունը, կա այսպիսի նորմերի հարցը, այո, հիմա ես ինչ էի ուզում, ես ամփոփեմ միտքս, ուզում եմ ասեմ, մի կողմից կա տարածի մեկնաբանություն, որը խոսի է դարձում այդ ամբողջը, մի կողմից, եթե մյուս կողմից, եթե ընդունենք, որ սա նույնիսկ տարածի է, ըստ էության բովանդակային հարցեր էլ կան սահմանադրական դատային ուղված և սրանք լուրջ հարցեր են, հասարակություն իր այն մարմնին, որը կոչված է վերջնական բոլոր ինստիտուտների միջև վեճեր լուծի և տա վերջնական վճիրներ, հասարակության այս մարմնի նկատմամբ հասարակական վստահություն չկա, այսինքն ակնհայտ է, որ ունենք խնդիր, անկախ մեկնաբանությունից, և հիմա ներեցի կավարտեմ, հա, և պիտի մենք բոլորս այս խնդրի հանգուցալուծմամբ զբաղվենք, երեք տարբերակ եք մատնանշում, որտեղ ծավալուն էր նամակը, ես որքան հիշում եմ Վահե Գրիգորյանը, մի տարբեր, այո, ես պիտի փոխանցեմ բավականից ծավալուն նամակի մասին է խոսքը, նույն հարցը բոլորը տալիս եք, ասում եմ, ժողովուրդ, էլ եմ ասում, չեմ կարող ամբողջությամբ մեջ բերել, որովհետև շատ ծավալուն փաստաթղթի մասին է խոսքը, կարծում եմ նույնիսկ ճիշտ կլինի Վահե Գրիգորյանը հանրայնացնի իր այս նամակը, որովհետև վերջո բավական մեծ թվով հասցեատերերի է ուղված, փաստարկելով և հիմնավորելով ճգնաժամի գոյությունը, եթե սենց մի քիչ պայմանական ասեմ, Վահե Գրիգորյանը ըստ էության երեք լուծման տարբերակ է տեսնում,
տարբեր մեր սկսած այսպես բան սպեկտր ասեմ, հա, արկա իրավիճակի ամրագրումից որպես նորմալ, մինչև փոփոխությունների այս կամեն չափ, հիմա չէ, հանգուցալուծման այս կամեն չափ, հա, տարբերակներ ազգային ժողովը ընտրում է սահմանադրական դատարանի դատավորներին, հա, այս դեքսենսից է դատավոր ոչ թե անդամ։ Ես նորից եմ ասում, այո, մենք, այո, սահմանադրական դատարանի դատավոր ենք մենք ընտրում։ Դա արդեն 15 թվից ի վեր ազգային ժողովը ընտրում է։ Հիմա տեսեք, դուք ինձ հարցնում եք, ինչ են լինելու։ Ես չեմ կարող ասել։ Ես քիչ առաջ ասացի, որ բավականին մեծ ավարտ եմ, էլի ժողովուրդ, այդպես չի կարելի։ Երբ որ ես խոսում եմ, խնդրում եմ թողեք նախադասությունս ավարտեմ։ Երեք տարբերակներ չեմ ներկայացնելու, ես ասացի սպեկտրը, արկա իրավիճակի ամրագրումից մինչև մեծ կամ միջին տրամաչափի, այսպես ասած, փոփոխությունների բան, հա, ֆիքսում, ամրագրում։ Հիմա ես չեմ կարող ասել ինչա լինելու դատավոր, ինչա լինելու անդամ, ես կարող եմ ասել, որ արձանագրենք, որ կա անորոշություն, կարծում եմ ստեղ բոլորը համամիտ են, առնվազն ասենք, այդ նա որ բոլորը համամիտ են, անորոշություն կա, եւ մենք կարիք ունենք ինչպես հայն լայն հասարակության շրջանում, այնպես էլ հատկապես մասնավորապես դատարանի կազմությանը մասնակցող մարմինների շրջանակներում դատավորների ընդհանուր ժողովն է, կառավարությունն է, ազգային ժողովն է եւ նախագահ, հա, այս մարմինների եւ այդ մարմինների ներկայացուցիչների շրջանում լայն քննարկում ծավալել, որպեսզի հասկանանք մեր երկիրը այս ճգնաժամից ո՞նց է դուրս գալու։ Այս համատեքստում ձեր մասնավոր, շատ մասնավոր հարցին ինչ են լինելու անդամները, չեմ կարող պատասխանել։ Պարոն, ես նայան այդ քննարկումները տեխնացու առաջադրի, որովհետեւ ըստ Վահե Գրիգորյանի հիմնավորման այս պահին սահմանադրական դատանում երկու դատավոր է։ Գիտեք, ես կառաջարկեի գնալ հարցնել կառավարությունից։ Ես նույնպես եմ կրկնում։ Չէ, եթե գնանք այդ տաբանով, կանխավարկածով, եթե ֆիքսում ենք, որ դատավորները դատավոր են, անդամները դատավոր չեն, ըստ այդմ ունենք երկու դատավոր, ապա բոլոր մարմինները դիտան, հերթը այնպես է, որ սկսած կառավարությունից, բայց 7 հոգու մասին է, չէ՞, տարբերությունը, այսինքն 7 երկուսը։ Հիմա նայեք, սկսվում է կառավարությունից, բայց եթե այդ ճանապարհով են գնում, բոլորն էլ միանգամից մասնակցություն պիտի բերեն, որտեղ պիտի արագ կառավարությունը։ Չէ, եթե կառավարությունը առաջադրում է, հետո այն մյուսի հերթնա, չէ, հետո այն մյուսի հերթնա։ Կառավարությունը 3 անդամի իրավունք ունի, եթե առաջադրեց արդեն կորոշվի։ Ահա, բայց այդ այդքան է ողջունելի ճանապարհ չի։ Կառավարությունը 3 դատավորի տեխնացու առաջադրի 5 մարդը, 5 դատավոր ունենան, ասենք վերջ բավարարական, չէ, ես խոսում ուժային եւ լայն ընդունելություն չի կարող գտնել, կարծում եմ։ Ես այդ տարբերակին կողմնակից չեմ։ Դե ըստ էության բոլոր մարմինները, որոնք այդ նամակը ստացել են, չնայած ճիշտը որ ասենք մինչեւ այդ նամ դատարանի կազմությանը մասնակցող, հա, 4 ես մոռացա արդեն այս հարցը ինչ էր ասում, ժուրտ։ Հա, ըստ էության կարող էին եւ արդեն սկսված լինել, սկսած Վահե Գրիգորյանի երթնակալության պահից, հա, հիմա բայց նաեւ առիթքը արդեն պաշտոնապես նամակ է ստացել։ Ես պարտավորված եմ համարում ինձ ուղղել այս նամակը մնացյալ 131 պատգամավորներին, որովհետեւ դա ազգային ժողովի նաեւ մասնակցություն, ազգային ժողովը ազգային ժողովի նախագահը չի, ոչ թե ֆրակցիաներ, նրանք 132 պատգամավորներն են։ Բանը այսպես օրակարգ է թելադրում եւ նաեւ տեսակետներ կան, որ իշխանությունը պարզապես խնդիր է դրել սահմանադրական դատարանում իշխանությունը զավթելու, դուրացնելու, զավթելու։ Ուրեմն 138%-ով համաձայն չեմ ձեզ ձևակերպումների հետ, այդպես չի ստացվում։ Չգիտեմ ունեն այդ ձևակերպումների հետ 138, նույնիսկ այս պահին արդեն 139.5%-ով համաձայն չեմ։ Ես կարծում եմ, որ ճգնաժամը առկա է անկախ նրանից, այդ նամակը կլիներ թե չէ, թե այդ հայտարարությունը կլիներ թե չէ, եւ ի վերջո տարբեր քաղաքական գործիչներ, հասարակական իրավաբաններ, տնտեսագետներ ժամանակի այս կամեն կտրվածքում ինչ-որ հարցեր են բարձրացնում, որոնք գրավում են հասարակության ուշադրությունը կամ ֆիքսում են արդեն իսկ եղած, բայց մինչ այդ չնկատված ինչ-որ ճգնաժամը, դա նորմալ է։ Նայեք, գիտեք որ ձեր ձևակերպման մեջ շատ հետաքրքիր
իրավիճակը ախտորոշելու բանալիկա։ Եվ դա ինչու՞ն է։ Ուրեմն խնդիրը ոչ թե իշխանությունների կողմից վստահելի լինել չլինելն է, դա շատ նեղ է։ Խնդիրը մեր պետականության մասին է։ Մենք որպես հանրույթ ձևավորել ենք պետություն, ձևավորել ենք առանձին ինստիտուտներ եւ բոլորին նոշտել ենք այս կամ այն լիազորություններով, հա։ Հիմա այդ ամենակարևորը այդ ինստիտուտներից երևի կամ ամենակարևորներից մեկի նկատմամբ չկա հասարակական վստահություն։ Եվ այդ ինստիտուտը տարիներ շարունակ եղել է, չգիտեմ, ինչ որ հարցերը պարտակող, լողոզող, այստեղ եկեք դուրս գանք փողոց, հարցում անենք, կբարձենք վստահության աստիճան այդ մարմնի նկատմամբ։ Սա ճգնաժամ է։ Անկախ նրանից օրվա իշխանությունների քիմքին ով է հաճելի, ով չի հաճելի, այդպես չի, այդ պրիզմայով չի պետք նայել այդ հարցին։ Խնդիր է դրված փոխել Հրայր Թովմասյանի նախագահի պաշտոնը։ Հրայր Թովմասյանին փոխելու խնդիր դրված տեսականորեն լինել չի կարող, որովհետև որևէ մեկը, լինի դա ազգային ժողովը, լինի դա հանրապետության նախագահը, լինի դա կառավարությունը, վարչապետը կամ այս կամ այն կուսակցությունը, այդպիսի խնդրի, այդպիսի իրավասություն լիազորությունով ոչտված չի։ Պարոն Լյուրսոյան, այս իրավիճակում, այսինքն Հրայր Թովմասյանը չպետք է որոշում ներկայացնի, մինչև որ ՍԴ-ում իրավիճակը հանգուցալուծվի։ Գիտեք, այս հանգուցալուծման մեջ մեծ ավանդ պետք է ունենան բոլորը։ Եվ այդ թվում, եւ ես նույնիսկ ասի առաջին հերթին Հրայր Թովմասյանը, այստեղ իր ունեցած ավանդը իսկապես կարող է անգնահատելի լինել, եւ ես մեծ հույս ունեմ եւ ակնկալիք ունեմ, որ պարոն Թովմասյանը իր ծանրակշիռ խոսքը կասի դեպի հանգուցալուծում։ Այսինքն իր լրությունը չեք հասկանում այս իրավիճակում։ Ես չեմ հասցնում նույնիսկ լրահոսին հետևել, ես վստահ չեմ լուրը թե լուր չի, չգիտեմ, գուցե մարդ ինչ որ հարցազրույց է տվել եւ ինչ որ դիրքորոշում է հայտնել։ Ըստ ամենայնի ոչ, որովհետև Հրայր Թովմասյանի անձով չի պայմանավորված ճգնաժամը, ես խոսում եմ ինստիտուտի նկատմամբ եղած վստահության, այդ ինստիտուտում տարիներ շարունակ ներգրաված մարդկանց մասին, այդ թվում նաև, որոնք ակնհայտորեն ավելին են, քան մեկ հոգին, եւ այդ մեկ հոգին Հրայր Թովմասյանը վստահաբար